Մայիսի 21-ը դեպետավան բնակավայրի համար կարևոր օրերից էր։ Շենացնող համայնքներ հասարակական կազմակերպությունը Ռուսաստանի բնակ բարերար Արսեն Միքայելյանի հովանավորությամբ և Տավուշի թեմի աջակցությամբ դեպետավանի նորակառույց Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում նախաձեռնել էր շուրջ 50 բնակչի մկրտության արարողություն։ Միասնական մկրտության միտքը շատ հանկարծակի առաջացավ և Արսեն Միքայելյանը որոշեց, որ զրույցի ընթացքում երբ որ խոսեցինք, որ գյուղում մի մասը կնքված է, և ընդհանրապես կրոնական ուսմունքը շատ բարձր հիմքերի վրա դրված չի, միտք խղացրեց, որ կարելի է կազմակերպել կնունքի մկրտության արարողություն, Սրբ Հազարնի հետ համաձայնեցվեց, և այսօր իր կատարեացվում այս շատ գեղեցիկ և շատ բովանդակային միջոցառումը, որը կարծում եմ ուղղակի միջոցառում չի լինի, ինքը կծառայի նպատակին, կծառայի Աստծուն, և ընդհանրապես հավատքով մեր ժողովուրդը առաջ կգնա։ Մկրտվողները երեխաներ և մեծահասակներ էին, իսկ մկրտության կնքահայրերը արցախյան պատերազմի մասնակիցներ։ Ինչպես մարդը մարմնովը ծնվում, այնպես էլ այսօր մեր դեպետավան համայնքում մենք հոգով ենք ծնվելու մեր ծննդյան օրնա դառնում։ Եվ իմ խնդրանքն է, որ աղոթի մեջ մնանք, այդ քրիստոնյա Քրիստոսին հետևելու ցանկության մեջ մնանք, և այդպիսով նաև իր հավատարմության մեջ մենք կարողանանք շարունակել աշխատել։ Մկրտության կարգը իրականացվեց Տավուշի թեմի առաջնորդ Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի ձեռամբ։ Տեր Աստված, որ մեծ ես և բոլոր արարածները փառավորում են քեզ, քո ահեղ և ամենազոր անվանդ ապավինելով քո այս զավակները գալիս են իրենց գլուխները քեզ խոնարեցնելու, քո ողորմությամբ ներիր իրենց։ Միջոցառման ընթացքում ելույթներով հանդես եկան Տավուշի թեմի առաջնորդը, նոյեմբերյան խոշորացված համայնքի ղեկավարը, բնակավայրերի վարչական ղեկավարներ։ Կարևոր օր է, և ամենակարևոր գործողություններից մեկը, և ինչպես դեպետավորություն, այնպես էլ ամբողջ հայազգի համար, այսօր մկրտությունը նախատեսված, շնորհակալություն կազմակերպիչներին։ Մկրտված լինել ինձ թվում է ցանկացած հայի համար դա կարևոր խորհուրդ է, թող աստուհորություն լինի մեր երեխաների վրա։ Վերջում Տավուշ միջազգային հայրենակցական միության կողմից շնորհակալագիր հանձնվեց բարերար Արսեն Միքայելյանին Տավուշի մարզում հայրենանվեր գործունեություն ծավալելու համար։ Տավուշում այս սահմանին բարեգործությունը Տավուշ միջազգային հայրենակցական միության կողմից միշտ ողջունվել է։ Միշտ մենք մեր բարերարներին, մեր ներդրողներին շնորհակալագիր ենք հանձնել, կամ որևէ ձևի մենք մեր գնահատանքի խոստնենք իրենց փոխանցել։ Դեպետավանի եկեղեցին կառուցվում է մեր բարերարի կողմից, որը Տավուշի չի, դա կրկնակի գովելիա, որ ոչ տեղացին եկելա և այս սահմանի վրա եկեղեցի է կառուցում, որի համար մենք այսօր հանձնում ենք իրենց շնորհակալագիր։ Շնացնող համայնքներ զարգացման հասարակական կազմակերպությունը հիմնվել է 2 տարի առաջ։ Գործընկերային սկզբունքով վերանորոգում և վերազինում է կրթօջախներ, մանկապարտեզներ, համայնքային նշանակության ջրագծեր։ Այս պահին կառուցվում է Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին Դեպետավան գյուղում, հայ-վրացական պետական սահմանի հարակից բարձունքում։ Ստացվեց այնպես, որ Դեպետավանի ժողովուրդը ինձ ասեցին, որ ամեն ասո օր իրենք արթնանում են մոլլայի ժամերգությունից, և այսպես ասած միտք խղացա, որ մենք կոնտրպրոյեկտ անենք, և ստացվեց այնպես, որ մենք տեղանքը ցույց տվեցինք բարերարին, բարերար ասեց, որ այդ տարածքում չի սազում լինի խաչքար, այդտեղ պետք է լինի մատուռ։ Հետագայում եւս քննարկումների ընթացքում որոշվեց, որ լինել է եկեղեցի, եւ բավականին մեծ մակերեսով եկեղեցի է հիմա կառուցվում բարերար Արսեն Միքայելյանի ֆինանսավորմամբ։ Կազմակերպությունը իրականացնում է նաեւ սոցիալական նշանակության ծրագրեր։